Jesi na jeves pe cancan? Către mersa țării, ծնողների որպեսի երեխաների սրային կենտրոն չտող հետ, շատ սիրելի հարգելի ծնողներ, հետրում եք հոգիկների պայր ձեզ մոտ, և ուշադրություն մարականեց, ուշադրություն, և սիգերեցի կանականկար այս պային, անականկարը պատրաստված են մեզ, գեղեցկույի հարսիկին կողմից, լակեք ծապարեք մեր հարսիկին, ոգևորենք, ջերմված են ձեր ծապարությունները, հարսիկյան պատրաստես, ընդրեմ, երաշտությունը, Սերի երիտասարդներ, աղջիկներ, տղաներ,
Այս է մի փոքր արա մեծ գեղեցիկ շրջան են կազմում մեր հրամսակների շուրջը գնացինք արա մի փոքր արա